Վարչապետը Հերոդեսի պես չի գործում, այլ գործում է ճիշտ հակառակը։ Մեծարգո պարոն վարչապետ, ահա այս օրերին մենք տեսնում ենք, որ եկեղեցին Հարցը այստեղ ես չեմ, իմ անձը չի, իմ կերպարը չի։ Մեկ բան կա։ Իմ շուրթերով ես չեմ խոսում։ Աստված խոսում է մեր բերանով։ Երբ որ այդ բերանը փակում են, լռեցնում են նաև Աստծո խոսքը։ Իսկ Աստված խոսում է մի պայմանով, որովհետև սիրում է իր ժողովրդին, որովհետև ուզում է, որ իր ժողովուրդը Աստծո խոսքը լսի։ Ահա, պարոն վարչապետ, ձեր ներկայությունը այս բերանի բաց պահել, որ Աստված շարունակի իր ժողովրդի հետ խոսել, որ այս ականջները մարդու խոսք լսեն, Աստծո խոսք լսեն, որպեսզի կարողանան նաև փրկվել։ Ինչի համար իմ շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Ամեն։ Ամեն։